շատ արտորոց բան։ Այսինքն սեպտեմբերի 3-ին այդ հայտարարությունը, որը կատարվեց Հայաստանի Հանրապետության նախագահի օրենքից, դա բառացի օրեն ազգահարում էր, որ այդ գործընթացի մեջ մտնելով բոլորիս հայտնի արճաններով մեր սահմանը, մեր նշանությունը, և դա կարճ կնշեմ միայն, որովհետև մեր սահմանադրությամբ չի նախատեսվում մեր պետական կամ վերազգային միջոցառումներին, որի որոշումները և գործառույթները պարտադիր են Հայաստանի Հանրապետության։ Իսկ մաքսային միությունը ունի այդպիսի կոմիտե, իդեմս տնտեսական կոմիտե, որի որոշումները անդամ պետությունների պարտադիրում պարտադիր կատարման ենթարկվում։ Դա առանձին թեմա է, մամուլում հանդես է կերպ բացատրել և այդ։ Այսինքն ավելի արտորոց բան, կամ Հայաստանի Հանրապետության իշխանության սահմանափակում ընդառաջվի, այն է 22 ամյակի նախաշեմին, որը երկուս նշել ենք, կարծում եմ գոյություն չունի։ Իհարկե ես այդ կարծիքին եմ ներկայացնել, կարծիքին, որ դա անսպասելի չէ, եթե եվրոպացի մեր գործընկերների կամ չնորների համար մի գուցե անսպասելի, Հայաստանի Հանրապետությունում այն մարդիկ, ովքեր կապ ունեին, որ են մի քիչ քաղաքացիություն, այլ չեմ ասում, որ քաղաքացիություն են, բոլորի համար դա սպասելի է։ Սպասելի է, բայց ոչ այդպես խոսք, դա այլ խնդիր է։ Մյուս մասով կներեք, գնահատականները զարգացողները չեն քիսի, բայց չեմ կարող ասել, նաև ես այն կարծիքին չեմ, որ Եվրոպական ասոցիացիոն պայմանագրի հետ կապված մեր փորձերը ռեալ քաղաքականության դաշտ կդառնան։ Որտեղ կարծում եմ, որ դա ավելի շատ ձևական բնույթ կունի, Եվրոպական չնորմիկները և բարձրաստիճան պաշտպանները հիմնավորել են ինչ արտասություն, որ բայց մի բան կա, որի մասին չեմ կարող ուղղակի չնշել։ Շատ խոսում է անվտանգության հետ։ Ես նաև չեմ կիսում այն կարծիքը, որ այս պրոցեսը, որի մեջ մտնում է Հայաստանը, բարձր մակարդակով, դա անվտանգությունից բխող անհրաժեշտ քայլերի շարունակական գործընթաց է, որովհետև նախ անվտանգությունը և տնտեսական զարգացումը հերոնականները անկախության կորուստը, եթե անկախություն չասեմ, որ ինքնիշխանության նվազեցումը կորուստ, գոյություն չունի։ Նույնիսկ տոնիզներով ունի մեր ընդհանրապետությունները, երբեմն ես լսում եմ կամ կարդում այնպիսի հիմնավորումներ, իհարկե Ռուսաստանի Կրասնադարի մարզը անվտանգության խնդիր զուտ ֆիզիկական առումով չունի։ Այսինքն ինչն ենք ինչի էլ փոխվում։ Եվ ես կուզենամ ներող մեր արտաքին քաղաքականությունը այն չտանենք ստորաքաշ ճանապարհով, չեմ կարող ուրիշ բարքեր ներմուակի համար, և որևիցե արդարացով չեմ տեսնում իշխանությունների այն քայլի համար, որ թեկուշ ճնշումների արդյունքում գնացել այն մոգեցումների։ Եվ ևս մի կարճ բանացեմ, շատ կարճ, գիտեք, կա հստակ մի իրողություն, առանց զարգացման հեռանկարների, կորուստով երկիրը չի կարող տնտեսական առումով և այլ առումներով գրավիչ լինել թեկուս օտարերկրներ դնումների համար, թեկուս Հայաստանում ապրելու ցանկություն ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Եվ օր-օրի այս արտագաղթը տարիներ հետո կբերեմ այնպիսի սոսկալի անվտանգության խնդրի, որ ուղղակի ասում եմ չկա մարդ, չկա պրոբլեմ տարբերակ աշխատի։ Եվ խնդրում եմ մակերեսային այս հարցերի բերել չմայքնել, ցին հույսեր չփայտայել, և մենք շարժվենք շատ ռեալ։ Եվ սեպտեմբերի 3-ին հստակ, եթե միջև այդ հայտարարում էր կոնտինենտալ կամ չգիտեմ հավասարակը շրջված քաղաքականության մասին, մենք տարբեր ամբիոններից առիթ ունեցանք ասելու, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը այլևս միաբերեր, միայնցանք, հստակ ու հուրցանք շարժվող արտաքին քաղաքականությունը։ Ոչ ոք այստեղ չի փորձում նաբերի եմոցիոնալ, բայց չկա ավելի զգայական ու առարկայական և կենսական նշանակություն ունեցող հարց, քան պետության ուժգնության հարցն է։ Չկա ավելի կարևոր հարց, քան պետության քաղաքացու զարգացման, այո զարգացման հնարավորությունների կրճատման հարցն է։ Խոսում է ընդհանրապես մեր մոտ ամբոխների կողմից, ես
ճնշման մասերը ճիշտ է, որ Հայաստանը ունի այնպիսի ապրանքներ եւ այնպիսի ազատություններ, որ մրցունակ կամ լաճակի կան ապրանքատեսակներ, որոնք այսօր մրցունակ են եվրոպական շուկայում։ Իսկ հետաքրքիրը ինչ պետք է արտադրենք Ուզբեկստանի վաճառքը կամ Ղազախստանի։ Չիր նարմալված արտադրելու վրա չիրի մակարդակը։ Երկրորդը, շատ խոսում է նաև նորից ընդուզում նշված պահը իրավահավասարության հնարավորությունների մասը։ Ես չեմ տեսել որևիցե պետական պաշտոն, որը նշի, որ հայր ռուսական 97-ի բարեկամության պայմանագրով ռուսական կողմը Հայաստանի Հանրապետություն թեկուզ դիմելով հապկի հիմնադիրական Հայաստանի շահերը հանդեսել։ Խոսքը վերաբերում է Ադրբեջանի զինամթերք կամ բազմամթերք ինչպես բացառապես հարցազրույցական դեպքին վաճառքի մասին։ Իսկ այնտեղ երրորդ կետով ուղղակի ամրագրված է, որ կողմերը պարտավոր են իրենց հասանելի և մատչելի միջոցներով բառացիորեն նպաստել խաղաղությանը խաղաղության կայացմանը, իսկ խաղաղությանը խոչընդոտելու ավելի մեծ և ավելի ուղղակի գործընթաց կամ մեր ասած հակառակորդի նմանատիպ զինատեսակները վաճառելը, ես չեմ կարծում, որ ուղղակի այս մեծ մասը։ Ուսենային նույնը դուք բարոն ասել, բոլոր նրանք ուղղակի այդ ճակատագրողներն են Մաքսային միության, կամ այդպես ասած, ես ուսենայի այդպես, որ ուզում եմ Մաքսային միության նաև հանձնաժողովս լեցի, որ կոնդրեկայանություն չարպանում ես ունակ ինչի չեմ, ես չեմ լսել ձեր կարծիքը, չեմ լսել հյուսների կարծիքը, եթե պետական պաշտոնյաները մի գուծ է ինչի ինչ հանգամանքներից ելներով, որը արդարացված չէ, լրում է, ապա չեմ հասկանում մեր հասարակության առաջարկել շրջանագունի կամ քաղաքական գործիչների հանցավոր լրությունը, հանցավոր լրությունը, իրավական համաչափ հարաբերությունների մեջ չի սահմանափակվում ոչ ավելի կարգին։ Ընդհանրապես ընդունված ասման քոյք մեր իրավունքները կամ մյուսի հավաքվում են այնտեղ, որտեղ սկսում են մյուսի հավաքվում։ Դա ուղղակի էլեմենտար միջազգային իրավագիտության նորմ է, որը շատ վաղուց գործում է։ Եվ վերջին պահը ասոցացված պայմանագիրը, որից է սահմանափակվում, չէ առաջարկում։ Եվ ոչ ոք չեր ասում ասոցացված պայմանագիրը լուծում է անվտանգության այնպիսի խնդիրներ, ինչպիսի անվտանգության համակարգերը։